Դավ փորձեմ 2023 թվականի ԵԱՏՄ անթամակութեան տեսակյունից մի շարք ոլորտներում կատարվել են դրական առումով փոփոխություններ զբոսաշրջիկների առումով առաջին ամիսներին զբոսաշրջիկների աճը ԵԱՏՄ երկրներից կազմել է մոտ 65% and the current for med z boshasherjitsyan aje mi pokhravel kich e asi ken yatm-its yekvos boshasherjikneri khanaka arachantsi qach uni rusastanis hayastan fizikakan andzans kogmis pokhantsvas dramakan minchosneri asi ken transfertneri neuroskitsavare yev es ajele unvarogstos samitsnerin այն կազմել է 3.8 տասնթական միլիարդ ամն դոլար աճ նախորդ տարվա համեմատ կազմել է 31.3 նաուսը ընդհանուրը ասացի ընդհանուր աճը 31.3 իսկ ռուսաստանից տրանսֆերների աճը կազմել է 2.7 միլիարդ ամն դոլար աճը 42% դոքող. Արևտրա շրջանառության վերաբերյալ 2023 թվականի հունվարի օգոստոսին այն կազմել է YATM երկրների հետ 4.3 միլիարդ դոլար, նախորդ տարվա նույն ժամանական հատվածի համեմատ աճել է 55.8 տասնյականոց տոկոսով։ Այդ թվում Ռուսաստանի այդ արևտրա շրջանառությունը 8 ամիսներին կազմել է 4 Ես պարզ չի ասեմ, թե ཐուտակ ես միայն ձեր համար չեմ ասում, նայավ հանրության համար եմ։ Այդ անպայման ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ 4 միլիարդ 160 միլիոն ԱՄՆ դոլարը աճը նախորդ տարվանուն ժամանակատվացի նկատմամբ 56.3 տասնորդական տոկոս։ Վերադարուսի հետ արևտրաշերժան արությունն հունվար օգոստոսին կազմել է 136.6 միլիոն ամն դոլար, նույն ժամանակահատվածի նկատմամբ աճի կազմել է 27.1%։ Ղազախստանի հետ արևտրաշերժան արությունն աճել է 87.2%-ով եւ կազմել է 49.8 տասնյակ միլիոն ամն դոլար, իսկ Վերգեստանի հետ աերոտրաշերժանությունը աճել է 5 անգամ եւ կազմել 14.6 17 հական միլիոն դոլար։ Ներդրումների մասով ՀԱՏՄ-ի երկնային զոտարեկրյա ուղակի ներդրումների 80% ցավել է կազմել 305 միլիոն աման դոլար։ Բդ Պետք է նշեմ, որ Ռուսաստանի դաշնութնից օրինակ օտարերկրյա ոտ, ոտ, ուղա, սեփականությունների զուտ հոսքը հոսքերի ծավալը կազմել է 250 միլիոն ԱՄՆ դոլար։ Բայց պետք է նշեմ, որ առաջին անգամ մեր պատմության մեջ Հայաստանի Հանրապետությունն ամենախոշեր օտարերկրյա սեփականությունների աղբյուրը կազմել է Արաբական Միացյալ Էմիրությունները, Ռուսաստանը այժմ գտնվում է երկրորդ տեղում։ 2022 թվականին Ա, Հայաստանի Հանրապետության ՀՀ օգտի հատման ընդհանուր բյուջեի գնահատվել է 314.9 միլիոն ամն դոլար, իսկ ծախսվել է 135.8 միլիոն ամն դոլար, բացական սալդոն կազմել է 180 միլիոն ամն դոլար։ 2023 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության ՀՀ օգտի հատման ընդհանուր բյուջեի գնահատվել է 375.1 միլիոն ամն դոլար, իսկ ծախսվել է 136.5 միլիոն ամն դոլար, բացական սալդոն իննամիսների համար կազմվել 238.6 միլիոն ամն դոլար։ ը արտոնյալ ռեժիմների մասով գիտեք որ Հայաստանը ՀԱՏՄ-ի շրջանակներում ունի արտոնյալ ռեժիմներ մի շարք երկրների հետ եւ այժմ ընդանում են բանակցություններ հետգյալ երկրների հետ, Իրանի հետ ընդանում են բանակցություններ Եգիպտոսի հետ, Արաբական Միացյալ Էմիրությունների հետ, Ինդոնեզիայի հետ։ Իրականացված միջոցառումների մասով պետք է նշեմ, որ ե, ստեղծվել է Եվրասիական վերահապավարական ասենգերություն, հա, Եվրասիական վերահապավարական ասենգերություն, որի Գլխամասը որոշվել է, որ պետք է լինի Երևանում եւ Հայաստանը մասնակցում է այդ ընկերության մեջ 3% չափով։ Եվրասիական զարգացման բանկի հետ ունենք լայնամասշտաբ համագործակցություն, անցած տարի ֆինանսավորել են շուրջ 100 միլիոն դոլարի ծրագիրը այդ թվում տաշիր դո, են, ընկերությունների խմբին 30 միլիոն ամն դոլար, նյուեն էներգիա ընկերությունների խմբին 37 միլիոն ամն դոլար եւ Երեմյան պրոյեկտին ըը ընդհանուր ներդրումներից արդեն այս տարին է ներառյալ կազմել է մոտ 60 միլիոն ամն դոլարի չափ։ Այժմ ընդն ընդնանում են բանկություններ Եվրասիական զարգացման բանկի եւ դիդյան Հայաստան փակային տիրական ընկերության ինչպես նաև մի շարք այլ կոմերցիոն ծրագրերի ծրագրերով առանձին ուզում եմ նշել այն որ ԲԱՍԿԵսը նշեց կոոպերացիայի մասին՝ յատմը շրջանակներում արտոնաբերական կոոպերացիայի ֆինանսավորման աղբյուրները եւ մեխանիզմի մասին որոշումը կսկսի գործել 2024 թվականի հունվարի 1-ից որի իմաստը կայանում է նրանում որ եթե երեք երկրների ըհ ընկերություններ, իրար հետ համագործակցեն եւ ստեղծեն նոր արտոնաբերական ձեռնարկություններ, որոնք բավարարում են որոշակի չափանիշների, ապա եվրասիական տեսական հաշնաժողովը իր մոտ ունեցած բյուջեից կֆինանսավորի այդ նախա կֆինանսավորի այդ նախագծերի ֆինանսական ծախսերը։ Պետք է նաեւ նշեմ, որ ըհ սա սա շատ տարածված հարց է այս այս հարցը էլեկտրական մեխանաների ներմուծման մաքսա טורקիա մակսադուրկի, մաքսա טורקից ազատել է եւ 2023 թվականի հոկտեմբերի 25-ին կայացած նիստի ընթացքում համաձայնությունը ձեռք բեր, բերվել եւս երկու տարայի ժամկետով երկարաձգել էլեկտրական շարժիչով մեխանաների ներմուծման արտոնությունը որի շրջանակներում Հայաստանը 2024 եւ 2025 թվականներին գտրամադրվի քվոտա յուրաքանչյուր տարվա համար 8000 մեքենա։ Պետք է նշեմ, որ քանի որ Հայաստանը հիմա հանդես է մե ԱԹՄ-ում այսպես ասած դոնոր երկիր, այսինքն մենք ավելի շատ մաքսատուրք վճարում ենք, քան ստանում ենք, մենք բավական ագրեսիվ ձևով օգնում ենք հայկան ընկերություններին ներդրումային ներդրումային ծրագիրների շրջանակներում ը մաքսա Թուրքիա արտոնության գործիկով եւ այս տարի մինչ այսօր արտոնությունը տրամադրվել 61 ընկերության 722 միլիարդ դրամի ներդրման համար։ Միաժամանակ 2022 թվականին նա ընկազմել է 224 միլիարդ դրամ եւ 46 ներդրման ծրագիրը նա վերաբերվել։ Մասնակցել ենք բազմաթիվ միջոցառումների որպես հայկական արտադրանքի եւ հայկական ապրանքների ավելի ճանաչելի դարձնենք եվրասիական տեսական միությունում մասնակցել ենք Եվրասիան Մերտունը ծուսանձին Սոչիում ProDexpo-ին, Inoprom-ին Եկատերինբուրգում եւ Inoprom Ղազախստանի Աստանայում։ ես կարճ